Ձեր Իվերչո հանկարծ Հայաստանը հրաժարվում է Արցախի ինքնորոշման իրավունքի պետական աջակցության կամ դրա ճանաչումից, ապա շատ հնարավոր է, որ Հայաստանը հուսաբանական է, որ պիտի հաշվի առնենք հետագայում դասի որպես ագրեսոր երկիր իր բոլոր հետևանքներով, սկսած ռեպարացիայից, կոնտրիբուցիայից, կոնկրետ, շատ կոնկրետ սահմանապակումներից և անվտանգային, և պաշտպանական ոլորտի, ես չեմ ասում, թե այդ ամենի հետևանքով ինչպիսին կարող են լինել տնտեսական ոլորտի ավերածությունները. Ես խնդրում եմ, որ սա վրա մենք բոլորս ուշադրություն դարձնենք, լինելով տնտեսագետ, այնուամենայնիվ չենք կարող այս հարցի կողքով անցնել և հաշվի չառնել այս իրողությունը. Ինչևէ, մենք այնուամենայնիվ դեռևս հույս ունենք, որ մեր ժողովուրդը կհասկանա օրհասական վտանգը և ինչ որ պահի այս հարցը իր լուծումը կստանա։ Եվ դրանով հանդերձ ես ուզում եմ ներկայացնել որոշակի մոտեցումներ, որոնք մշակված են տարիների ընթացքում։ Այստեղ չկան աղյուսակներ, թվեր, ցուցանիշներ, բանաձևեր, գծապատկերներ, փորձարկման տվյալներ, հղումներ և այլն։ Սա պարզապես հնարավորինս պարզեցված ընդհանրացումներ են և գիտության ու փորձառության վրա հիմնված առանց կաղապարների մոտեցումներ։ Գլխավոր հարցը. Իսկ ինչ հայեցակարգային մոտեցումների վրա հիմնված տնտեսություն ենք ուզում ունենալ։ Բոլորն են պատասխանը իհարկե արդյունավետ։ Որոշակի ժամանակահատվածում և որոշակի պայմաններում բարձր ցուցանիշներ գրանցած տնտեսության օրինակները բազմաթիվ են, բայց նրանք բոլորը յուրահատուկ են, առավել կամ պակաս միայն համեմատության մեջ են։ Աշխարհում չկան ամբողջությամբ միանման երկու երկրներ, հետևաբար և կիրառված ամբողջովին միատեսակ տնտեսակարգ, մոդել կամ ամբողջովին միատեսակ տնտեսություն ունեցող երկրներ։ Երբ որքան էլ փորձենք բարդացնել ու խճողել տնտեսություն հասկացության բուն նպատակն ու իմաստը, այն եղել է և մնում է մարդու կողմից իր և իր հաջող սերունդների անվտանգությունն ու կենսական պահանջները բավարարելու և կենսագործունեությունը ապահովելու միջոց և ոչ ավելի։ Այս ծայրահեղ պարզունակ նախապանին հետևում է մի շատ պարզ հարց. Իսկ ինչպես բարել տնտեսությունը, ինչպես կազմակերպել այն, որ հայեցակարգային հիմքի վրա, որպեսզի այն լիարժեք ծառայի իր բուն նպատակին, արդյոք կա որևէ ունիվերսալ լուծում, մոդել կամ դեղամիջոց, հանդիվ անհամար ուսումնասիրություններ կան տնտեսագիտության մեջ, աշխատություններ, սակայն վերջնական ու բոլորի համար ընդունելի և հասկանալի, բոլորի համար ընդունելի և հասկանալի սպառիչ պատասխան կարծես թե չկա։ Տնտեսագիտության հարցը այդպես էլ մնում է անպատասխան։ Դա գլխավոր հարցն է, իսկ որն է արդյունավետության չափանիշը։ Չկա որևէ մոդել, ցուցանիշ կամ մի քանի ցուցանիշներ, որոնք ուղղակի որոշեն և տնտեսագիտությունը որպես այդպեսին արդյունավետության չափանիշ ունիվերսալ մշակված չունի։ Հետևաբար և կենսական պահանջները երաշխավորելու հաջորդ սերունդների կայուն զարգացումը ապահովելու համար հստակ և միատեսակ մոդելներ չկան։ Կան նոր գաղապարներ, գաղապարախոսություններ, մոդելներ։ Իրոք այս հրաշք գիտությունը այսօր էլ հարստանում է նոր գաղապարներով ու մտքերով։ Նույնիսկ գերհզոր պետությունները փոքր պետություններում որոշակի մոդելների փորձարկումներ են կատարել և շատ հազվադեպ, որ հաջողել են։ Նաև անհրաժեշտ է ընդգծել, որ համարյա բոլոր տեսական մոտեցումների, մոդելների, բանաձևների մեջ հիմնականում և գլխավորապես անտեսվել է մարդ էակի բունեությունը։ Ինչու եմ սա ասում, այդքան է այն բանաձևերում, մոդելներում ամեն ինչ հեռացել մարդուց, մարդ էակից,
Այնքան է մոռացվել մարդը իր երեւության, որ տնտեսագիտության մեջ փաստորեն գործնականում եւ մեծամասամբ հաշվի չի առնվում, այդ նույն տնտեսությունը կազմակերպողի, կառավարողի, արդյունք ստեղծողի եւ բաշխողի տեսակը, այն է ազգությունը, պատմությունը, կրոնը, ազգային առանձնահատկությունները եւ ամենակարևորը էթնիկ հոգեբանությունը. Եվ դրանից բխող եւ դրանով կանխորոշվող գործողությունների յուրահատկությունները. Այսինքն այն վարքագիծը, որը որոշ դեպքերում համընկնում է, որոշ դեպքերում սահմանափակվում է, իսկ որոշ դեպքերում ընդլայնում է այս կամ այն տնտեսաիրավական համակարգի կիրառումը. Արդյոք դրանք ոչ մի ազդեցություն չունեն տնտեսության զարգացման վրա. Հեռանկարների կանխորոշման, տնտեսությունը վարելու եւ ընդհանրապես արդյունք ստեղծելու վրա. Իսկ միգուցե տնտեսագիտության մեջ հենց մարդու տեսակի, ազգի եւ յուրահատկությունները հաշվից դուրս թողնելն է, որ միչեւ հիմա չի գտնվում այդ չարաբաստիկ արդյունավետ ունիվերսալ տնտեսության մոդելը, կամ միգուցե պետք չէ դա ընտրել։ Չի բացառվում, որ վերջինս էլ, այսինքն ազգային առանձնահատկությունների էթնիկ հոգեբանության հաշվից դուրս թողնելն է, ապել է, հանգեցրել է արհեստական բանականության ստեղծման ու լայնորեն կիրառման օրակարգին։ Եվ ոչ միայն դրան, սակայն նույնիսկ այս գաղափարի գործնական լայնորեն կիրառման դեպքում հնարավոր չի լինի խուսափել մարդկային գործոնից։ Հավանաբար այդ ազդեցությունից հնարավոր կլինի խուսափել միայն այն ժամանակ, երբ որ որևէ մեքենա իզորու կլինի ստեղծել իրենից ավելի կատարյալ հաջորդ սերնդի մի մեքենա, բայց այս անգամ արդեն առանց մարդու որևէ միջամտության։ Դա իհարկե կլինի մարդկության վերջի սկիզբը։ Հետևաբար այս ամենին հանգելով գալիս են երկու մոտեցումներ, առաջ են գալիս երկու մոտեցումներ։ Քանի որ դեռևս հնարավոր չէ տնտեսական մոդելների մեջ ներառել ու հաշվառել էթնիկ յուրահատկության հոգեբանության գործոնը, նույնիսկ տարբեր տնտեսամաթեմատիկական մոդելների մեջ կիրառվող էմպիրիկ գործակիցները նույնպես սուբյեկտիվ են, ապա պետք է աշխարհով մեկ ստեղծել ունիվերսալ մարդու մոդել առանց ազգային, մշակութային, լեզվական, արժեքային եւ էթնիկ հոգեբանական առանձնահատկությունների եւ տարբերությունների, այլ կերպ ասած թվայնացված, ամբողջովին ռոբոտացված, արհեստական եւ պարզագույն կենսաբանական անհոգի միավորներ, այնպիսի միատեսակ բանաձևումը, որի դեպքում գլխավոր գործող անձի, գլխավոր արդյունք ստեղծողի, բաշխողի, այսինքն մարդու ներքին ազգային առանձնահատկություններից բխող հատկանիշները այլևս ոչ մի ազդեցություն չեն ունենա նրա վարկագծի, հետևաբար նաև տնտեսական արդյունքի վրա։ Մոդելավորելը կդառնա շատ դյուրին գործ։ Եվ երկրորդ մոտեցումը, այնուամենայնիվ, տնտեսագիտական, տեսական ու գործնական հարուստ ռեսուրսը տեղայնացնել, հաշվի առնելով, համադրելով, ադապտացնելով, ներդաշնակեցնելով վերը նշված առանձնահատկությունների հետ։ Ստացվում է, որ առկա է քաղաքական ընդամենը երկու ուղի։ Այսինքն բոլոր երկրները, հատկապես ազգային պետությունները, հրաժարվում են իրենց պատմությունից, մշակույթից, լեզվից, կրոնից, մնացած ազգային արժեքներից եւ միանում են ունիվերսալ մարդ ստանալու համաշխարհային շարժմանը։ Եվ այդ դիճը թե երբ են սկսում զարգանալ։ Եվ երկրորդը, պահպանում են արժեքները եւ ընտրում են իրենց ուրույն զարգացման ուղին, օգտվելով այդ նույն արդեն փորձակված տնտեսագիտական բավականին հարուստ ռեսուրսից։ Ցանկացած բանական եւ գիտակից մարդու պատասխանը պիտի որ միարժեք լինի, այն է, պահպանում ենք ազգը եւ փորձում ենք տնտեսապես զարգանալ։ Առանց մանրամասնելու պիտի նշեմ, որ ասվածին կարող են հակադրվել հատկապես նրանք, ովքեր ներքուստ դեմ են ազգ, պետություն, հայրենիք, լեզու, կրոն, բանակ, ազգային մշակույթ, բարոյականություն եւ վերջապես էթնիկ հոգեբանություն ասածին։ Նրանց չափազանց մեղմ անվանենք մոդելապաշտներ, չափազանց մեղմ։ Հիմա մի քանի հրետորական հարց այս մոդելապաշտներին։ Հնարավոր է առանձին վերցրած մեկ երկրում, մանավայն եթե այն ազգային պետություն է, թեկուզ երկարաժամկետ կտրվածքով, կազմակերպել այնպիսի տնտեսություն, որի վրա ոչ մի ազդեցություն չի ունենա ազգային մշակույթը, լայն իմաստով, պատմությունը, կրոնը եւ էթնիկ առանձնահատկությունները։ Օրինակ հնարավոր է, որ բացառապես միևնույն
քաղաքական, սոցիալական, իրավական ու տնտեսական կարգավորման պայմաններում միևնույն համարադրական կարգի, արկային, մաքսային, վարկային, ֆինանսական, բանկային, դատական, քաղաքացիական եւ այլն գործող մեքսիկացին եւ ճապոնացին միևնույն աշխատանքը կատարելիս դրսևորեն բացառապես միանման ու իրարից իսպար չտարբերվող վարկագիծ։ Եվ վերջապես, միթե բոլոր ազգերը, մարդկային ցեղերը, տեսակները ունեն միևնույն ունակությունները, նույն հակումները, նույն մոտեցումները բոլոր երևույթների կատարվող աշխատանքի համոզված կարելի է պնդել, որ այս հարցերի պատասխանը միանշանակ բացասական է։ Զուտ տեսական առումով կարող են լինել բացառություններ, բայց նույնիսկ դրանց հավանականությունը ձգտում է զրել որպես մեջբերում։ Պարտադիր պետք է նշել, որ այսպիսի հարցադրումները թաքնված կամ անթաքույտ չեն կարող ենթադրել մեկ ազգի մյուսի նկատմամբ բացարձակ առավելություն կամ որևէ մի ազգի բոլոր առումներով բացառիկության ենթատեսք։ Երբեք, ճիշտ հակառակը, բոլորը բոլորի նկատմամբ հավանաբար ունեն և առավելություններ, և թերություններ, և որպեսի օրինակները ավելի պարզ մատուցվեն։ Բնականաբար տնտեսագիտական տարրական վերլուծությունների աքսոմատիկ պահանջն է որոշել չափանիշներ, առանձնացնել ցուցանիշներ, կատարել համեմատություններ, գործոնային վերլուծություններ, դետալային ու առանձնահատկային եզրահանգումներ եւ այլն։ Դրա զուգահեռ տարբեր քաղաքական, տնտեսական ու սոցիալական վերլուծությունների մեջ շատ հաճախ հանդիպում են այնպիսի համեմատություններ եւ դրանց վրա հիմնված ենթադրություններ ու եզրահանգումներ, որոնք ընդհանրապես համեմատելու որևէ եզրեր չեն կարող ունենալ։ Որևէ մեկը կարող է սպառիչ պատասխան տալ այն հարցին, թե ինչպես եւ ինչու են համեմատում այս կամ այն երկրների տնտեսական ցուցանիշները այն դեպքում, երբ այդ երկրները իրարից տարբերվում են ոչ միայն իրենց տնտեսական ու քաղաքական ելակետային պայմաններով, նախորդ տնտեսական դինամիկայով, աշխարհագրության, տնտեսության ընթացքի վրա ուղղակի ազդեցություն ունեցող հարյուրավոր այլ հայտնի գործոններով, այլ նույնիսկ դեմոգրաֆիայով։ Բոլորս ականատես ենք եղել, որ կառավարության կառուցվածքի կամ պետական ապարատի աշխատողների թվականակի օպտիմալության հարցը քննելիս վերցնում ու համեմատում են Հայաստանն ու Հնդկաստանը, Հայաստանն ու Ինդոնեզիան, Հայաստանն ու Հոլանդիան, Հայաստանն ու ԱՄՆ-ը կամ Ռուսաստանը, այդ ինչով ենք նման։ Գործառույթներն են նույնը, թե խնդիրներն են նույնական, համեմատում են արևելյան Եվրոպայի երկրների թերևս մի երկուսի հետ որոշ ցուցանիշներով կարելի է համեմատել։ Երբեմն էլ ամբողջ աշխարհի ինչ-որ միջինացված ցուցանիշներ։ Պարզունակ պատասխանը կլինի, համեմատում ենք, որ տեսնենք, թե որ մեկն է առավել արագ զարգանում, որպեսզի մենք կարողանանք հասնել այդ ցուցանիշներին։ Թեևս մի քանի ցուցանիշներ հետ համեմատենք, բայց դա համեմատեցին, հետո պիտի կրկնենք այն, ինչ նրանք են արել։ Շատ հաճախ Չինաստանի ու Ճապոնիայի օրինակն են վերում։ Իսկ որևէ մեկը փորձել է համեմատել միջին իթիլս այլ ցուցանիշների, միջին վիճակագրական չինացու կամ ճապոնացու կամ հայաստանցու միջին դրա օրական անհրաժեշտ կենսաբանական սննդական ռացիոնի քանակն ու գինը, միջին վիճակագրական հայաստանցու համար այդ ռացիոնի դեպքում ինչքանի ժամ կլինի աշխատունակ, կամ վերցնում համեմատում են երկրների հետ, ասում են, գիտեք ինչ, եթե հարկեր հնա հարաբերությունները հասցնեն 35-40%-ի, ապա ամեն ինչ լավ կլինի։ Այս ամենը իհարկե սովորաբար ու պարտադիր համեմված է լինում այս կամ այն գիտնականի կամ այս կամ այն միջազգային կազմակերպության հրապարակումներից հատվածային մեջբերումներով, գծապատկերներով, կորերով և պարտադիր օտարալեզու տերմիններով։ Հարցը ծագում, իսկ միտությում ես պետք է 60-ից 70%։ Չէ՞ մենք ըստ էության պատերազմող երկիր ենք, և մեզ օդ ու ջրի պես անհրաժեշտ է շեշտակի բարձրացնել երկրի պաշտպանունակությունը։ Կամ այդ ո՞ր ճյուղերն ու ենթաճյուղերն են, որ անկան կենսունակ ու հեռանկարային են Հայաստանը, և տեսանելի ապագան կարող են իրենց դիրքերը անկան ամրապնդել, դիմանալ մրցակցությանը, որ դրա այդ միասին իրենց վրա կրեն նաև կրկնակի հարկային բեռ։ Իսկ միգուցե անհրաժեշտ է նվազեցնել հարկային բեռը, ընդլայնելով բազան, կամ ո՞ր ճյուղերի նբարձացնել, որինը նվազեցնել։ Բացի այդ, վաղուց մոտայիկ է դարձել, ընդ որում ոչ միայն Հայաստանում,
մատնացույց անել այս կամ այն երկրի, օրինակ Իռլանդիա, Շվեյցարիա, Սինգապուր, Հոնկոնգ եւ այդ տարի, այ եթե այս երկրի պես քաղաքականություն օրենքներով կարգավորումներ ընդունենք եւ կիրառենք, ապա կունենանք հիանալի անշեղ զարգացում եւ շատ լավ կլինի ամեն ինչ։ Լավ ենք մտածել։ Իսկ կարող ենք կիրառել այդ օրենքներն ու կարգավորումը, դա հնարավոր է, իրատեսական է։ Մենք հաշվի առնում ենք մեր երկրում ապրող ու արարող այն 3 միլիոն գործոնները, որոնք ի թիվս այլ, ենթադրենք մաթեմատիկորեն ու տնտեսագիտորեն ճշգրիտ հաշվարկված գործոնների անմիջականորեն ու ուղղակի ազդում են տնտեսության վրա իրենց մշակույթով, պատմությամբ եւ այլն։ Հաշվի առել ենք կամ կարող ենք հաշվել դա։ Օրինակ կարող ենք պատասխանել այն հարցին, թե ինչու դեռևս խորհրդային միության գազմի մեջ գտնվող հանրապետությունները միաժամանակ կառուցված նույն տեխնոլոգիայով գործարկված երկու բացառապես միատեսակ գործարանների արտադրանքի որակը ըստ ԽՍՀՄ գազմի մեջ մտնող հանրապետությունների սար ու ձորի տարբերություններ ունեն։ Շատ օրինակներ չբերեմ, մեր Երազը եւ Լատվերա։ Կամ որևէ մեկը կարող է ասել, թե այդ որ ազգի ներկայացուցիչներն են, որ շատ արագ 2-ից 4 կամ 5 ամսում ոսկերիչի կամ ադամանդագործի վարպետից դառնում են աշակերտի, դառնում են վարպետ։ Կամ որքանով է կիրառելի, ասենք, կորպորատիվ կառավարման շվեդական մոդելը Հայաստանի համար։ Օրինակները շատ-շատ են։ Ընդ որում հենց դրա վրա է հիմնված աշխատանքի միջազգային բաժանման վերջերս իսպար մոռացված, սակայն օբյեկտիվորեն գործող հասկացությունը։ Հերոչապես ի վիճակ ենք հաշվել, թե որ պահին Ադրբեջանը կրկին կհարձակվի։ Այս ամենի հետ միասին պետք է նշել, որ միանշանակ կարելի է համաձայնվել այնպիսի արդեն կիրառված ու հաջողված երկրի մոդելի ամբողջական կրկնօրինակման ու կիրառմանը, որը առաջին չունի երկդեպի ծով, որը սահմանակից հարևաններն են, որին Իրանը, Ադրբեջանը, Վրաստանն ու Թուրքիան իրենց բոլոր առանձնահատկություններով, այդ թվում Արցախի հարցը, երրորդ, որն ունի Թուրքիա եւ Ադրբեջանի հետ փակ սահմաններ, չորրորդ, որն ունի Հայաստանի հետ բացառապես նույնանման ռեսուրսային բազա, կլիմայական պայմաններ եւ աշխարհագրություն, հինգերորդ, որն ունի աշխարհով մեկ սփռված իր բնակության համեմատ երակի քանակով սփյուռք, վեցերորդ, որն ունեցել է բացառապես նույնանման քաղաքական ու տնտեսական հետագիծ նախորդ առնվազն 3 տեխնոլոգիական շրջապուլերի ընթացքում, եւ ամենակարևորն ու որոշիչը, որ այնտեղ ապրեն 3 միլիոն հայեր իրենց պատմությամբ եւ այլն։ Իսկ այդպիսի երկրի, եթե կա, ապա թող ասեն մեր մոդելապաշտները, ոչ ոք չի պնդում, եւ առնվազն խելամտության սահմաններից դուրս կլինի այն պնդումը, թե մենք պետք է դեն նետենք համաշխարհային փորձը, հաշվի չառնենք գոյություն ունեցող իրողությունները, ահռելի գիտական պաշարն ու գործնական ընթացքը, եւ այս կամ այն հատվածում երկրների փորձը եւ այլն, երբեք եւ ոչ մի առումով։ Սակայն այդ ամբողջի տեղայնացումն ու ներդաշնակեցում Հայաստանի առանձնահատկությունների հետ, հայ տեսակի էթնիկ վարկագծի եւ գործելակերպի յուրահատկությունների հետ պարզապես այլ ընտրանք չունի։ Մենք պարզապես մի կտրենք օբյեկտիվ իրականությունից, եւ չափազանց կարեւոր է, որ այդ համադրումը լինի այն իմաստով, որ առավելագույն օգտագործեն այդ առանձնահատկությունների առավելությունները եւ միաժամանակ հաշվի առնվեն թերությունները, այսինքն տնտեսվարման տեսանկյունից ուժեղ եւ թույլ կողմերը։ Իսկ ինչպես հաշվի առնել այդ գործոնները, առանձնահատկությունը, ինչպես համադրել դրանք տնտեսության տարբեր մոդելների կարգավորումների հետ։ Հարցերը շատ-շատ են եւ առաջին հայացքից շատ բարդ, բայց իրականում լուծումներն այնքան էլ բարդ չեն։ Սակայն մինչ այդ եւ մի այլ հարցերին առավել ճշգրիտ պատասխանելու համար առաջ է գիտակցել, զգալ, սահմանազատել, հստակեցնել մեր ազգային ու պետական նպատակադրումները, պարզ սահմանել դրանք, ըստ այդմ ձևավորել են գլխավոր ազգային գաղափարական առանցքը, որի շուրջ հնարավոր կլինի Սփյուռքի հետ միասին հյուսել հետագա զարգացման շուրջ հնարավոր ճկուն քաղաքական ու անվտանգային համակարգը, համաշխարհային գիտական ու գործնական հարուստորցի վրա հիմնված ու ընդտեսական առաջընթացին մեր ազգային մոդելն ու դրանից ածանցող ոլորտային քաղաքականությունը։ Ամենայն հավանականությամբ վերջինս այն ելակետը կամ մեկնակետը, որից սկսելը հնարավոր կդարձնի հասկանալ ու պատասխանել վերջերս դրված հարցերին։
Եվ վերջում, ժամանակակից աշխարհում տնտեսական արդյունքի մեջ մարդկային մտավոր կարողությունների արգասիքի չափաբաժնի առաջանցիկ և կայուն աճը զարգացման բոլոր ֆիզիկական սահմանափակումները։ Հետևաբար առանձին վերցրած մեկ երկրի տնտեսական զարգացումը ֆիզիկական սահմանափակումներ չունի, ճիշտ այնպես, ինչպես ֆիզիկական սահմանափակումներ չունի մարդու մտավոր կարողություն։ Երկրորդ, հաջողում են այն երկրները, որոնք կարևորում են գաղափարները, որպես զարգացման հենք և կարողանում են գաղափարների ստեղծումից մինչև առևտրայնացում ամբողջական շղթայի արդյունավետ կառավարման դիրքավորվել համընդհանուր համաշխարհային արժեշտկաներում։ Երրորդ, զարգացող երկրների համար այլևս հրամայական է տնտեսական զարգացման տրամաբանության վերանայումը։ Միայն ներդրումների և գործարարության հարաբերականորեն ավելի գրավիչ դարձնելը կարգավորման միջավայրի ապահովում այլևս հաջողության երաշխիք չէ։ Զարգացողից զարգացածին անցումն ապահովելու համար կարևորագույն նախապայման է տնտեսական աճի կայուն բարձր տեմպերի ապահովումը։ Այդ հիմքով ռազմավարությունների ճշգրտումը նպատակադրելով երկրի տեխնոլոգիական հենքի վերափոխումը։ Իսկ տեխնոլոգիական հենքի վերափոխումը կարող է տեղի ունենալ միայն և բացառապես ինովացիոն տնտեսության ստեղծմամբ։ Միայն այդ դեպքում է, որ արտադրողականության և մրցունակության շարունակական աճն այլևս կդառնա զարգացման հենքային հատկանիշը և տնտեսական աճի վարքագծային բնութագրիչը։ Ընկալենք այս ամենը, հավանաբար կհաջողենք։ Իսկ եթե ոչ, ապա միգուցե այսպես էլ կշարունակենք ապրել։ Մի օր լավ, մի օր վատ, հետո նորից վատ, իսկ հետո ավելի վատ։ Իսկ հետո, երբ ինչ-որ մի օր կհասկանանք, միգուցե շատ ավելի ապահով։